հիշեցրեք, ես տեղ մտածում ենք, որտեղից, հա, և ինչ-որ մի միջոց ունենալ, որ մի քիչ ճանապարհ ավել սարքել կամ մի փոքր, հա, ինչ-որ բարելավում ունել, և կարծում եմ, օրինակ, հա, գազալցակայանները, որոնք շատ լավ գիտենք, որ գեր շահույթներով են աշխատում, ինձ թվում է իրենք այս սոցիալական մասնակցությունը իրենց ավելի մեծ պետք է լինի, կամ փոքր և միջին բիզնեսի, այսինքն իրենք իրենցով ավելի շատ պետք է մասնակցեն այն ճանապարհների, հա, ենթադրենք բարելավմանը, որոնցով գալիս են մեքենաները իրենց մոտ և լցակայանում օգտվում են, կամ չգիտեմ, խաղատները, կամ այդ խաղադրույք կատարող այս ընկերությունները, որոնք չեմ ուզում ասել, հա, ինչ-որ, մի մեծ հանրությանը շատ մեծ օգուտ չեն տալիս, գեր շահույթներ ունեն, և ինձ թվում է, նրանք մի փոքր ավել պետք է մասնակցեն քաղաքի ինֆրաստրուկտուրաների զարգացմանը, քան փոքրիկ մի կրպակը, որը, չգիտեմ, ինչ-որ բաներ է վաճառում, և այդ մարդը իր ընտանիքի հոգսերն է, հա, հոգում, այսինքն այս տարանջատումը մենք պետք է սկսենք անել, և քանի որ նորից եմ ասում, օրենսդրությամբ սա դեռ արված չի, հա, և օրենսդրության մեջ խնդիրներ ունենք, որ մեծ տնտեսվարողները և փոքրները նույն գումարն են, հա, ըստ էության տալիս քաղաքին, սա ես շատ անարդար եմ համարում, մենք փորձում ենք մեր այսինքն հնարավորությունների չափով այս դիվերսիֆիկացումը անել, մինչև արդեն կլինի ազգային ժողով, ուղղակի ազգային ժողով ես կարծում եմ, որ բավականին ուշ է դա լինելու, կարող է տարվա վերջ ընկնել, և մի ամբողջ տարի կստացվի այնպես, որ բենզալցակայանը, որը միլիոններով, հա, շահույթ է ունենում, ու չգիտեմ, մյուսը, որը քիչ է շահույթ ունենում, թեկուզ նույն ոլորտից, նույն գումարը կտան, իսկ այս արտոնություններով մենք ինչ կանենք, մենք եթե փոքր ինքը, փոքր շրջանառության մեջը, մենք այս մարդուն դուրս կթողնենք այս բանից, իսկ այնտեղ կավելացնենք, և միևնույն ժամանակ ուզում եմ ասել, այս բարձրացումները այդ տնտեսվարողների վրա իրոք մեծ հետքեր չեն թողելու, ասեմ շատ չեն չին հետքեր են թողնել, մեծերի վրա ընդհանրապես չի զգացվելու, իրանց համար սա սենց փոքրիկ, ինչ-որ շատ փոքր փոփոխություններ լինելու, շատ փոքր, նշում եմ, և ինձ թվում է անգամ հաճույքով են իրենք դա անելու, գիտակցելով, որ քաղաքին օգուտ են տալիս։ Ես հակադարձ եմ մի բառով, երկու բառով, երեք։ Իհարկե միանշանակ բոլոր այն արգումենտները, փաստարկները, որ դուք բերում եք, իրենք ընդունելի են, սակայն դրա հետ մեկտեղ ևս մեկ անգամ նշեմ, որ մենք գտնվում ենք առհասարակ տնտեսական ճգնաժամի մեջ, խորը տնտեսական ճգնաժամի մեջ, և յուրաքանչյուր քայլ, որը վերաբերվում է տնտեսվարողներին, նամանավան փոքր և միջին տնտեսվարողներին, նա պետք է, չգիտեմ, միլիոն անգամ հաշվարկվի, նոր ինչ-որ, չգիտեմ, քայլեր արվի, առհասարակ, ու սենց ասեմ, ձեզ հետ միասին մենք բոլորս էլ նմտացում ենք, թե ոնց ընենցանենք, որ համ բյուջեն համալրվի, համ էլ ոչ մի դեպքում, ոչ մի վնաս, նույնիսկ սենց, հա, նշույլով մենք վնաս չտանք հանգած բիզնեսին, կովիդ ասաց իրավունք չունենք, հա, այն աղբյուրը, որը այսօր մեզ բերում է այդ գումարների, նկատ ունեմ ես քաղաք Երևանի բյուջեն, ինչ-որ մի տեղ ռիսկայնության տակ դնենք, մի խոսքով, մենք իրեր լսեցինք, իհարկե մասնակցել ենք հնարկություններին, շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ, պարոն Աբովյան։